jsem zkoumila, jsem zkýsat. Երբ մենակ ես անջանաչել էր եմ պոխվում ես, հին Վլադից ոչինչ չի մնում, ինչ լավ եմ զգում ինձ։ Ինչ լավ եմ զգում, երբ շոյում ես ինձ։ Գնաց Վլադս։ Չէ, Վլադս ինձ հաստատ սիրում ա, ուղղակի համաչում ա ասի, ես հաստատ գիտեմ ինքը սիրում ա ինձ, ոնց որ երազ լիներ։ Դու զգաց ինչ ես անելու, տղետ չկա, աչկտր թես խղջում ու երևի դրա համարա կողքը կանգնած, բայց որ իմացավ, որ ուզում ես սատ ես հրը, դու ուզում ես մերն ես հրը, լսի, որ ես մերն եմ, աղջիկը չի իմանա ճշմարտությունը, Եթե աստված բարի գետնև իմ հանդեպ ու թույլ տան նորից արևը տեսնել, ես ադամներից հետ անկեղծ կլինեմ, կպատմեմ նրան ողջ ճշմարտությունը, դժվարության, բայց հոգուս հանգստության համար ես դա կանեմ։ Սա եղբորն ապնդրում։ Վլադ։ Ինչ այն սպասվում ես դռնից են կողմ։ Սխալը տղես ուղեց, կեզ տուն վերադարձրեց։ Սիրտս ուրախա, որ Վլադս գտել այնց։ Սա քո տունն ա, ու դու իմը տանն ես։ Վլադս արեց են ինչվը, որ ես վախենում էի անել։ Բայց ես այս տանը երբեք չեմ եղել։ Դու ես տան պատերի ներսում շատ երկար տարիներ ես անցկացրել, ուղակի ցավը տենքան ծանր էր, որ մոռացել ես, չես հիշում, չնայած ես տան այնքան էլ երջանիկ պահեր չես ապրել։ Բայց ով ասաց, որ ես երջանիկ չեմ, լավ էլ երջանիկ եմ։ Եթե սրան գիտակցված խոսքեր լինեին, ինձ էլ կերջանկացնեին դրանք։ Ես քեզ վաղուց չէի տեսել։ Ես երես չունեի քեզ մոտ գալ։ Իմ հետքան ստերից հետո ես համարձակություն չունեի քո աչկերին նայելու։ Դու ինձ խոստացար, որ ես կտեսնեմ Վլադիս,
Ես տեսա։ Ուղակի խորենս վաղուց չի եկել։ Կամ էլ գալիս էին ժամանակ, միգուցե երբ ես քնած եմ լինում։ Առաջ նյարդայնանում էի, երբ դու Խորենին էիր կանչում, որովհետև գիտեի, որ նա չկա, որ նա ողջ էր միայն քո մտքերում։ Բայց հիմա, երբ նա ողջ է, ես էլ եմ սկսել սպասել նրան։ Գիտես, Վլադս մի գեղեցիկ աղջիկ էր բերել իր հետ։ Այնքան լավն էր, բարի էր։ Կասես գա ինձ մոտ։ Հիմա կապրեր իմ հետ ես տանը։ Մերսի։ Բայց հեն մի բան խնդրեմ էլի, պետք չի իմ համար մեծ զողողությունների գնալ։ Ես զողողությունների չեմ գնում։ Գնում ես, մեծ շքեղ բնակարան ես վարձել, ու ես գիտեմ, որ դու դրա հնարավորությունը չունես։ Բայց ես վարձակալած չի։ Բա ինչ ա, նորից ուզում ես խաբել ինձ։ Չէ, ես իմ տունն ա։ Չես հավատում։ Դու ինձ լրիվ հիմարիկի տեղ ես դրել հեն։ Դու մոռանում ես, որ ես էլ քո պապայից ոչ պակաս հարուստ հեր ունեմ։ Ուզում ես ասել, ես բնակարանը պապայի նվերն ա։ Հա, ու ոչ միայն ես բնակարանը, ցանկության դեպքում ես էլ կարող եմ քո աղբորդ նման հարուստ կյանքով ապրեմ ու մատս մատից չտամ։ Հաշտվել ես պապայի հետ։ Իսկ քո համար մեկ չի։ Չէ, իհարկե մեկ չի, ես շատ եմ ուզում դուք հաշտվեք, դա ի՞նչ հարաբերություններ ա։ Դու ինձ ասա, կապրես ես տանը իմ հետ։ Մեծ սիրով, մինչև խորցերություն։ Իսկ չես կարծում, որ շատ արագ զարգացան մեր հարաբերությունները։ Ես քեզ լավ չհասկացա։ Իսկ ես քեզ լավ հասկացա։ Քո էությունը հասկացա ու կարելի ասել զզվեցի քեզնից։ Ես քեզ նորից չհասկացա։ Ես քեզ փորձելու համար ընդունեցի ես բնակարանը հորիցս։ Ճիշտ է, դու ինձ չէիր ասել, բայց ես գլխի էի ընկել, որ դու ինձ բավականաչափ չես սիրում, որ իմ հետ ապրեր այն տանն ու այն կյանքով։ Սա էր, հա, քո անակնկալը, քննություն էի հանձնում։ Հա, բայց չհանձնեցիր ու գոհեղի, որ քո հետ ավելի վատ չվարվեցի, որովհետև դու ավելի վատ վերաբերմունքի ես արժանի։ Դու էր սրան էիր արժանի։ Արժանի էի, քեզ սիրելու համար արժանի էի։ Ես վերջերս այնքան ուշուշ ես գալիս, որ չեմ էլ հիշում մեր վերջին հանդիպմանը ինչ թեմայի շուրջ էինք վիճել։ Մեր վեճերի պատճառը միշտ էլ մեկն ա էլի, գաղտնիկները, ուրիշը ինչ։ Դե, յուրաքանչյուր մարդ էլ կարծում եմ իրավունք ունի գաղտնիկ ունենալու։ Այո, ճիշտ ես, բայց յուրաքանչյուրն իրավունք ունի պահելու իր գաղտնիկները, բայց ես դեպքում դու իմ կյանքին վերաբերող գաղտնիք ես պահում։ Ախ, շա, ինչ կասկածամիտ ես դարձել, առաջ այդպիս ինչ է իր։ Լավ, արի, ես թեման փակենք, թե չէ լիկը վիճենք, ես կգնամ ու չեմ ասի, թե ինչի համար է եկել։ Լավ, ասա ինչի համար ես եկել։ Իմ սրճանը հետ եմ տալիս։ Դու վատ ես արա, այդ դեբիլը վաղուց մեռել ա, ում ես հետ տալիս։ Գիտեմ, որ մեռել ա, բայց այդ մարդ մի աղջիկ ունի, որը ողջ ա։ Ու ես էլ որիորդ անգամ ա գալիս ա սրճան ու ունենց վիճակի ա ինձ դնում, որ ես գետինն եմ մտնում։ Պաստորեն, արդեն աղջիկներն են քեզ ստիպում գետինը մտնել։ Լավ, դու կատեք ես տալի, բայց ես լավ չեմ։ Ինչի լավ չես։ Որովհետև ես ինձ վերջի սրիկան եմ զգում։ Ինչի։ Իբր չգիտես ինչի, Լավ։ Իմ իմանալով դու սրիկա չես։
Այդ լավ է, որովհետև ես միշտ քո աչքին լավն եմ ու բարձր եմ։ Հա, ու բոլորի աչքին էլ պիտի այդպիսին երևաս։ Լավ, այդ աղջիկը ամեն անգամ գալիս է ու ինձ իր հոր սպանության մեջ է մեղադրում։ Իմ տեղն ասա թող գա ու իսկական մարդասպանին տեսնի։ Մանլատեց։ Մանլատեց, լավ էլ թեթև ես տանում ամեն ինչը, ամեն ինչին շատ թեթև ես նայեմ։ Իսկ ես չեմ կարողանում, որովհետև երբ գալիս այդ աղջիկը, նայում եմ իր աչքերի մեջ, ոնց ոչնչությունը լինեմ։ Որ կաֆեն հետ տաս, դրանից հետո քեզ լավ կզգաս։ Հա, ես լրիվ հասկացար։ Ճիշտ հակառակը, ես քեզ ընդհանրապես չեմ հասկանում։ Ես չեմ հասկանում, ինչ ես անում դու։ Դու քո քայլերով ապացուցում ես, որ ընդհանրապես կյանքը չես ճանաչում։ Քո քայլերով ապացուցում ես, որ կյանքը քեզ դեռ խաղ է թվում։ Այդ կաֆեն ինձ ի՞նչ։ Այդ կաֆեն իմ համար ոչ մի բան է, Լև։ Վատ է, էլի։ Վատ է, որ ընդհանրապես իրերի արժեքը չգիտես։ Վատ է, որ չես հասկանում, ինչ է դա նշանակում։ Քեզ համար ոչ մի բան է, բայց այդ աղջկա համար հոր կյանքն է արժեցել։ Դե դրա համար այդ կաֆեն կտամ իրան ու կպրծնեմ։ Ինչը հետ կտաս կպրծնես, արա։ Բա իմաստը ո՞րն էր ես ամեն ինչի։ Ինչի համար մտար այդ գործարքի մեջ։ Ինչի համար սպանվեց այդ հարիֆը։ Ինքնուրույն ուզում է իր մարդ դառնալ։ Տեսար քանի սխալ իրար հետևից թույլ տվեցիր։ Հիմա մի նոր սխալ ես ուզում անել։ Չէ։ Ընդհակառակը, հիմա ուզում սխալներս ուղեմ, Լև։ Լավ, ո՞նց ուղես, ի՞նչ ճանապարով։ Լսի, դու չես հասկանում, ինչ ես անում։ Հասկանում եմ, Լև, քեզ էլ եմ հասկանում, բայց ուզում եմ իմ խնդիրներին կսլուծեմ։ Ձակ, այդ աղջիկը խնդիր է դարձել գլխիդ։ Աղջիկը խնդիր չի, է, այդ աղջիկը ոնց որ իմ խիղճը լինի։ Դակ, սիրահարվել ես։ Ում։ Խաղջիտ, Ռոմիկի աղջկը անելում, Ռոմիկ էր, չէ անունը։ Հա, Ռոմիկ էր։ Ես նա մաջալին սաղ դուզեր մի հատ է մնում էր դու ծեռանես, սիրարվել ես, հա, չեմ իչ է, ենելում էտ աղջկան։ Դե կներ ես, ես մորացել էի, որ դու արդեն սիրում ես, որ քո սիրտը զբաղված է, կներ ես, ես մորացել էի, որ դու ադնալյուբ ես, մենակ մեկին կարող ես սիրել, մինչև քո կյանքի վերջը, ուրիշ սեր չի կարող լինել քո կյանքում։ Ես գնացի։ Ահա։ Հոգիդ բուժվեց։ Հոգիս թող ուրիշները բուժեն։ Դու իմ մարմինը բուժի, Մարգարիտա։ Ես հեռանում եմ հանգստացած ու լիցքաթափված։ Մի քիչ էլ ուրաս բար։ Էդ ինչի՞ տենց արտահայտություն արեցիր, որ… Իք դու ինչ էիր ասում, որ հոգիդ ուրիշները պիտի բուժեն։ Եվ բա դու չասիր, որ հոգեբանությունից հեռու ես։ Դու մի օր նենց ես անելու, որ ես ես հարցը շատ կտրուկ դնեմ։ Այսինքն էդ որնա։ Կամ ես կամ քո անգինը, թե իրա ինչն է անգին, ես չեմ հասկանում։ Յա, Ազիզ ջան, դու իմ անգինի անգին տեղերը չգիտես։ Ի կարող ես խանդում ես ինձ իմ անգինին։ Մեկ էլ չասես իմ անգին։ Բա որ իմն է, ինչ ասեմ։ Յո, չեմ տա ուրիշի։ Այդ անգինին չես տա ուրիշի, ինձ կտաս։ Քեզ էլ չեմ տա քողծրս։ Բա մնում ես, ասում ես պսակելու եմ քեզ, մարդի եմ տալու։ Բա ինչ եմ անելու։ Բա մեր շունշանգյալ ամուսնանը անտանիք կազմի, քունման սիրուն աղջիկը, քունման նամուսով Ազիզ աղջիկը, դու նմնա, բայդ արդարա, հա? Վայ արդարս, ես մենը քո հետ եմ ուզում ամուսնանը։ Կաղցրը, 25 տարի ուշացրես, մերուն եմ ջանի, ա
եթե մի 25 տարի առաջ ծնված լինեիր։ Որ ինձ էլ քո անգինի պես աներ, չէ՞։ Չէ, մերսի։ Ես գոհ եմ իմ կարգավիճակից։ Դե որ գոհ ես գնացի, ասես։ Պապ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Ալեքս Եդրակիչի տղեն եմ, Արամիկը։ Գնացիր։ Ես էլ շնչակտուր եկա, որ մաման մենակ չմնա։ Չէ, մենակ չէր, ես իրա հետ էի։ Չէիր ասա, որ գալու ես ես տուն։ Ես մեր տուննա, բոլորիս տուննա, բայց եթե ես ձեզ խանգարում եմ, կարող եմ գնալ։ Չէ, իհարկե չես խանգարում, բայց ոնց որ թե մարդային ես մանա։ Մարդան իրա բնակարանում կապրի։ Քեզնից առանձին։ Ես չեմ պատկերացնում, Վլադ, թե ոնց ենք մենք բոլորս միասին ապրելու։ Դու պատկերացնում ես։ Դե դա հեշտ հանձնվողներից չի։ Իսկ ես չեմ ուզում, որ ինքը ստեղ ապրի ու մամայի կյանքը չգիտեմ ինչ սարքի։ Մենակ դու չես անանգ ստանում մորդ համար։ Ես էլ եմ նրա կողքին, ու ես գիտեմ մարդայի հետ ոնց կվարվի։ Դու մարդայով զբաղվի, ես մամայի մասին հոգ կտանեմ։ Մորդ վիճակը լավ չի, Վլադ։ Ավելի ճիշտ կլինի բժիշկների աչքի տակ լինի։ Գիտես ինչ։ Չէ, նրա համար չեմ ասում, որ մայրդ ինձ անհանգստացնում է։ Ուղղակի ավելի ճիշտ կլիներ բժիշկների հսկողության տակ լինի։ Մաման չի կարա քեզ նեղություն տա։ Ես էլ եմ այդ կարծիքին։ Ուղղակի ասում եմ, որ բժիշկները ավելի լավ հոգ կտան էին նրա մասին։ Ես մամայի համար բժիշկեր կվարձամ, հոգեբան էլ։ Ինքը նախ եւ առաջ պետք է հոգեպես բուժվի։ Ինքը պետք է խորենի հիվանդությունից բուժվի։ Խորենն է իր ամենամեծ հիվանդությունը։ Հա, լավ չես։ Ինչ է լավ քեզ։ Չէ, լավ եմ, բայց ինչն եմ ներքև։ Ոչ։ Ես էլ մամայի մոտ մտնում եմ։ Իսկ ինքը իրա կիսամեր կնոջ հետ կյանքը վայելի։ Չնայես, ինչ պիտի անի, որ այդ հոտավետ մեռելի հետ մեկը լինի, հարցնի։ Ջան, չէ, բայց ես այստեղ մենակ մնալ չեմ կարող, միայնակ մոր կարգավիճակում մի բան պիտի անեմ։ Դու ինչ ես լացում, ինչ ա եղել, ոնց քեզ հանգստացնեմ, մեկը լինի, ինձ հանգստացնի։ Դե սուս, սուս։ Սուս։
Ջան։ Ալո։ Պրիվետ, Մարտանա։ Քեզ մի խնդրանքով եմ զանգել։ Գիտես, ինձ բուժքույր ա պետք, կամ ինչ-որ մեկ, ով կարողանա խնամի երեխայիս մոտը մնա։ Մի բան կարող ես անել։ Մենակյաս, անճանաչալի օրեն փոխվում ես։ Հին Վլադից ոչինչ չի մնում։ Վարորդ ուղությունը փոխում ենք։ Գնում ենք ամուսնուս տուն։ Բապ, բայց մեկը պետք է ասեմ, լավ է ճաշակ ունեցել, ես։ Լեզուն կկտրեմ, հա։ Ինչի պապ, մտածում ես կարող մամային ասե։ Ինչի մամատ ինչ չի ճանաչում, չի գիտին թուրությունները։ Հա, բան չեմ ասում, պապ ճան։ Ինչ ես անում, որ բարի գործ ես անում, էլի։ Հիմա պատկերացնում եմ, ինչքան ուրախացած կլինի այդ թմբլան։ Հա, չես հասկանում, որ ռեպիկները դուրս չեն գալիս։ Լավ, պապ, մեկ էլ մի բան եմ ուզում անում։ Էսի ժամանակը որ էր, թե մշտական։ Դե պրոստ էսօր բախտներ բերել։ Լսի այդ տղա, որդ հետ ես խոսում, մտածի ինչ ես ասում։ Հապա պրոստ էս կան վաղ ծենց պահ չեր եղել, ուզեցա այդ հետ ընգերական դինեմ էլի։ Դա իմ անգերականով, ինձ ասա դու ինչ ես անում ստեղ։ Ոչ մի բան։ Հետ զբոսնում է իր, թե իմ հետևից էիր եկել։ Դու այ պապ ջան, ես շատ եմ անում ինչ էի անում։ Ինչ էլ որ անում է, իր կիսատ մնաց։ Դավայ առաջանցի գնում ենք տուն։ Դու գնա, ես գործ ունեմ էլի, կգամ կլնի։ Գալիս ես ինձ հետ։ Լավ չէ էլի, պապ։ Չես թողում, մի քիչ էլ ես ուրախանամ։ Քեզ ինչքան ասեմ այ տղա։ Դու իմ հետ ոտ մի քցի։ Ես մեզ մարդ եմ։ Իմ ուրախությունն ու հանգիստը սենց արնում։ Բայ ոնց եմ կարոտում մեր Սևանը։ Հա, մեր։ Սևան իրոք մերն էր։ Ես ինձ ստեղ մեկ աուտար եմ զգում։ Ինչ լավ էինք ապրում ընդեղ, ինչ հավես էր, դեր աստված ինչ հանգիստ էինք։ Հավա բարեք ձեզ, ես էլ ինչն ասաց ուզում էի ձեզ զանգել։ Ձեզ համար ուրախալի լուր ունեմ։ Նախ թողեք ասեմ, որ ես ձեզ սուղակի շատ վստահ ասեցի, որ պապան գումար ունի, ու շատ էլ վստահ ասեցի, որ արեք ամեն ինչ իր ազատության համար, բայց պարզվեց, որ եղած գումարը բավարար չի։ Ես հենց դրա համար էլ զանգարել էի, ուզում եմ ասել, որ փող կա, ամեն ինչ նորմալ է։ Ոնց փող կա, որտեղից կա փող, ես պիտի տայ, ես էլ չեմ գտել, ու ճիշտ ասած չգիտեմ էլ, թե որտեղից պիտի գտնեմ։ Մեկ ուրիշ արդեն տրամադրել անհրաժեշտ գումարը։ Բայց ով, այդով պիտի գումար տար պապայիս ազատության համար, չէ տենց մարդ չկա։ Կա։ Ես մեծ գումար եմ անել Աշվից։ Ինչի համար։ Ադանեի հոր համար։ Ումին է այդենց, գրավի դիմաց պետք է ազատեն։ Դու մինչև մի քայլ անում ես, մտածում ես։ Հա, իհարկե մտածում եմ, ես Ադանային ուզում եմ երջանիկ տեսնեմ, իսկ կոնկրետ հիմա իր երջանկությունը հոր ազատության մեջ է։ Թե մոնտեն նրան ինչ էր։ Դե հիմա հետա ինչ ասեմ։ Մեր փողերը քեզ չեն հետաքրքրում, Վլադ, մենք հիմա այն վիճակում չենք, որ դու տենց շռայլ նվերներ անես։ Այդ իմ համար կարևոր է շատ։ Իսկ ինձ համար կարևոր է քո ապագան։ Գիտես, ինձ միլիոններ ու պալատներ պետք չեն։ Ես ոնց հասկանում եմ, ինձ դրանք երջանկություն չեն բերում։ Հա, բայց պետք էլ չի փողերը քամուն տալ, որոնք ես շատ մեծ դժվարությամբ եմ վաստակել։ Մինչև հիմա ինձ չեմ ներում, թե ոնց միլիոնները տարա դրեցի Լևի սեղանին ու դուրս եկա։ Բարև ձեզ։ Բարև։ Բայց դու ինչ ես անում ստեղ։ Ոնց թե, եկել եմ իմ սիրո ետևից, եկել եմ ամուսնուս մոտ։
Միա դրան հարցրու ինքս թե ամուսին ունի թե չէ։ Վլադ, ինչ ես նորից քեզ սենց բաղում։ Հիվանդանոցում ամեն ինչ այնքան լավ էր, այնքան սիրուն էր ամեն ինչ։ Այն որ դու գիժես, այդ բացահայտում չի։ Բայց որ ցանկացածին կարաս քոնում են գիժ սարքես, այդ արդեն պրոբլեմա։ Պապա, պապա, դու իրան մի հավատա, մի լսի իրան, դու պիտի տեսնեիր ինքը հիվանդանոցում ոնց էր ինձ հետ, ոնց էր շոյում իմ ձեռքերը, իմ այտերը։ Աղջիկ ջան, թռվռալով ուրախ զվարթ գնացիր։ Էս ինչ ես լաց եղած, ինչի աչքերը դուրաց։ Դա մենակ իմ խնդիրն է, եթե իհարկե քեզ չեն խանգարում իմ ուրած աչքերը։ Սարսեմ կապդ կտրել ես։ Էդ ոնց ես ինձ հետ խոսում։ Հիշեցնեմ, որ մայրդ եմ, պատահական մեկը չեմ, որ ոնց սիրտդ տա, այդպես խոսես։ Դե ուրեմն մայրս լավ կանի իր ամուսնուն հետևի, ոչ թե ինձ։ Ամուսնուս ինչի հետևեմ, եթե գիտեմ նրա օտի դոն, գիտեմ ոնց է ապրում, ինչ կյանքով ապրում։ Դու կարծում ես իմ խոսքը իր սիրուհիների մասին, ա՞։ Բայց չէ, կարող այդ սիրուհիները իրան ինչ-որ նվեր են մատուցել։ Ինչ ես խոսում, խմած ես, հարբած ես։ Չէ, ոչ հիմա եմ խմած ու հարբած, ոչ էլ այն օրը, երբ պապային մի տղայի հետ տեսա փողոցում։ Հետո ինչ, տեսել ես։ Հետո ոչ մի բան, ճիշտ ես անում, որ թեթև ես ապրում, ես էլ կհետևեմ քո օրինակին։ Իբրեն ինչ ասեց, որ բայց ես ինչ-որ չեմ հասկանում։ Ամեն ինչ շատ պարզ է, ինչ կա չհասկանալու։ Ինձ համար պարզ չի, քանի որ ես լավ գիտեմ ինչ ունեմ, ինչ չունեմ։ Աղջիկս այդքան փող որտեղից պետք է գտնել ու տար։ Ամենայն դեպս գումարը կա, այլևս խնդիր չէ։ Ինձ համար խնդիր է, ես պիտի հասկանամ որտեղից այդ փողը, ես պետք է խոսեմ աղջիկս հետ։ Ազատության մեջ կլինեք, կիմանաք, կպարզեք։ Ոչ, դուք գործի չդնեք այդ գումարը, մինչև ես իմ համաձայնությունը չտամ։ Ես էի ուզում զանգել։ Բարև ջան, ջան։ Անպատասխանատու մարդու տպավորություն թողեցի, չէ։ Չէ, բայց ես արդեն Ադանայի հետ պայմանավորվել էի, որ պետք է գնայիր, խոսայիր ու աշխատանքի անցնեիր։ Սոսիս պատճառով չկարողացա գնալ, ջան, ջան։ Լեմն ու սոսը մի թեթև վիճեցին իրար հետ, երեխես թողեց էլի տնից գնաց։ Բալևն ինչ անում, չի զբաղվում սոսին գտնելու հարցով։ Պետք չի, ժանը, Լևից ինձ ոչինչ պետք չի, ոչ իրանից, ոչ էլ իրա ցինիկ աղբորից։ Մենակ մի բան եմ ուզում, որ իրանք մեզ հանգիստ թողնեն հանգիստ ես ու տղես ապրենք։ Այդ ինչ է եղել, որ այդպես չարացել ես Լևենց վրա, հա՞։ Իմ ու երեխուս կյանքը տակնու վրա եղավ, այն պահից, երբ այդ երկուսով ներխուժեցին մեր կյանքը։ Կա այդպես բան, նրանից է, որ սիրում են ուրիշին թելադրել, թե ոնց ապրի։ Ռանջան, ես մի անգամ արդեն խոսել եմ քո այդ ծանոթ աղջիկը հետ ու ներողություն եմ խնդրել իրենից։ Հիմա էլ ուզում եմ քեզանից խնդրել, որ քեզ անհարմար վիճակի մեջ դրեցի։ Չէ, այդ խնդիր չի, դու հանգիստ եղի։ Դու դες ինչ ես սոսի հարցերը, դες ոնց է կարգավորում, հետո կաֆի Ադանայի հետ մարդ ես կարող հնարավոր լինի քեզ աշխատանքի տեղավորել։ Ես դեռ չգիտեմ ինչ է ինձ սպասում։
ոնց են դասավորվելու իմ ու երեխուս հարաբերությունները։ Հոգինա փոթորկված, հոգին։ Փոթորի կանողը ինքն է, ոնց որ շատ շուտ արագ գլխի ընկավ։ Ես քեզ ինչ եմ արել, իմ անգին զարդ։ Մոնիկա! Մոնի! Մոնիկա! Ես ընտանեկան ժողով ես հրավիրում, Ազիր ջան։ Մամա, դե եթե տենցա Կարմենին էլ կանչենք։ Կարմենին կանչելու համար պիտի գնանք հասնենք հիվանդանոց։ Եվ հետո, այս դեպքում Կարմենը հարկավոր չի։ Ես ինչ դեպքավոր։ Ինչ ա եղել, մամա, ինչի ես գոռում։ Աղջինդ նորմալ խոսա մամայի հետ։ Արի, արի, ցածիչի։ Որ ցածիչավ, Ալեքսե Տրակիչ, քո շահերից չի խոսելու։ Մամա, դες ինչ ասում, Ազիր ջան, էլ մոտ արի, արի, արի։ Բաբշետո, ես ցանկություն չունեմ ձեր քննարկումներին մասնակցելու։ Ես ուզում եմ, որ դու հորդ ասես այն, ինչ ինձ ասեցիր քիչ առաջ։ Հա, սրտաճ եմ լիք տեսարանը, բաբ ջան, քեզ ինչ որ տղայի հետ տեսա օրեր առաջ, բայց չուզեցի էլի խախտեմ այդ սենտիմենտալ վիճակը ու չմոտեցա։ Ասում եմ, տեսնես ով կլինի այդ երեխը։ Դե, ով պիտի լինի, պապայի ապորինի կապերից ծնված, ինչ-որ ապորինի մեկը։ Կժվել է այս ապուշը։ Ոչ մենակ էտ ապուշը, մեր էտել է կժվել, եթե ընգիրա դրա խելքին։ Դե նորություն չի, որ պապայի կյանքում կողքից տենց աղջիկ-մաղջիկ ալնում, բայց որ դրանցից ինչ-որ մյատ էլ ապորինի երեխան էր, էտի աբսուրդ է, մամջան։ Գոնը դու մի խոս այդ տղա։ Եթե չես ուզում ապացուցես, որ Մոյսը դու քրոջցդ խելքի պակասությամբ հետ չես մնում։ Դե դու ես գնում նոր ես եկել։ Օգնեցի ձեզանից։ Մամաս, մենք Մոնիկային մոտ կանչենք տնանք, այդ ինչ էր ասում։ Մամ, գրող ջան։ Վլադ, ես չեմ եկել, որ պապայիդ հետ մենակ մնամ։ Ես եկել եմ, որ քեզ հետ մենակ մնամ։ Բայց ես չեմ ուզում քո հետ մնամ։ Դժվար է այդքան հասկանալը։ Ես ընդհանրապես չեմ հասկանում քեզ հետ ինչ ա կատարվում։ Մեկ արևես, մեկ անձրևես։ Ուհ։ Բանաստեղծությունների ժամը սկսվեց։ Ո՞ր ես գնում։ Ինչ ես ուզում իզնից։ Լսի, ես քեզ ոչ բացատրեմ, որ ես տանտեղը մոռանաս ու ոչ միայն ես տանտեղը, այլ նաև ինձ արդեն։ Ես քեզ սիրում եմ, դու էլ ինձ ես սիրում։ Մի նայ էլի տան սառը հայացքով, ավելի լավ է ինձ սիրես, համբուրես։ Էլ ինչ անեմ։ Ձերքերը շոյեր ինչպես հիվանդանոցում։ Լսի, աղջիկ ջան, ես հիվանդանոցում բացի վիրավորելուց ուրիշ բան չեմ արել քեզ։ Ես մեղավոր եմ, որ դու դա որպես շոյանք ես ընդունել։ Չէ, դու ինձ լուրջ չես ընդունում։ Բայց քեզ ոնց կարելի է լուրջ ընդունել, եթե քո ուղեղի մեջ անդադ երկրաշարժը, ոչ մի բան տեղում չի։ Ուզում ես ասել, որ ես գիժեմ։ Չնայած ինչ եմ զարմանում, արդեն պիտի իմունիտետ ձեռք բերած լինեի, միշտ էլ ասել ես։ Կարմեն, թող գնա, խնդրում եմ, հա։ Չեմ կարա, Վլադ, ոչ չես հասկանում, որ ես քեզ սիրում եմ։ Լսի, ես քեզ չեմ սիրում, ես քեզանից զզվում եմ, ոնց բացատրեմ, որ դու հասկանաս, անիծվի այն օրը, որ մենք ամուսնացանք իրար հետ։ Հա, լավ կլիներ, որ չհանդիպեինք իրար ու չսիրեինք։ Խնդրում եմ, թող գնա, քանի ավելի չեմ կոպտել քեզ։ Կոպտիր, ասա ինչ մտքովդ անցնում ա, ես արդեն սովորել եմ։ Չէ, ավելի լավ ես գնամ, որ ինձ էլ քեզ հետ չստորացնեմ։ Ուր ես գնում։ Ես չեմ հասկանում, եթե պիտի ինձ հետ սենց վարվեիր, ինչի է իր հիվանդանոցում հետս այդքան լավ։ Կարմեն ջան, դու հասկանում ես, որ քո վիճակը գնալով բարդանում է։
Ես կգնամ տուն։ Ու քեզ տանը կսպասեմ։ Ես գնաս մեր տուն։ Երևի սպաղոց ա, որ անջատում ա։ Լավ ես այնք ինձ հետ կզանգի։ Արի մի քիչ ման գանք էլի, գլուխս մի տեսակ պտտվեց։ Vlad?